Արմավիրի մարզի Գայ գյուղի մի քանի տասնյակ գյուղացիներ այսօր հավաքվել են նախագահի նստավայրի առջև, պահանջելով չեղյալ հայտարարել իրենց վերագրվող մեծ չափերի հասնող էլեկտրաէներգիայի պարտքերը։ Գյուղացիները պնդում են, որ իրենք որևէ գումար էլեկտրացանցին պարտք չեն, պարզապես իրենց հաշվին ոմանք փորձում են հարստանալ։ Գյուղի 90%-ի վրա գումար է գրած։ Միայն այդ գյուղն է, հարավ գյուղերը չի խնդիր։ Ամբողջ Արմավիրի մարզի վրա գրած է 400 միլիոն դրամ։ Մենակ մեր գյուղի վրա գրած է 45 միլիոն դրամ։ Ժողովուրդը, եթե ծախսած լիներ, այդքան չէր գա հասնել ստեղ ու կայներ իր բողոքը ներկայացնել։ Ժողովուրդը այդքան թող չունի, որ ապացուցի այդ պարտքերը չունի։ Իրանք թղթեր ունեն, որ իրանց մոտից 2002 թվականից այդ պարտքերն եկի հասել ա մինչև առեսօր։ Ու այդ պարտքը նստած է ժողովրդի վրա, ու չեն ուզում հանեն։ Գայ գյուղի բնակիչներն ասում են, թե գյուղի կեսը հանրապետական կուսակցության անդամ է, հետևաբար իրենք էլ եկել են իրենց կուսակցության նախագահի Սերժ Սարգսյանի մոտ, որպեսզի վերջինս իրենց խնդիրը լուծի։ Մեր գյուղի 50-80%-ը հանրապետական կուսակցության անդամներ են։ Հենա եկել են հանրապետական կուսակցության նախագահ Սերժը, չի եկել են իր մոտը, որ ես հարցը լուծեմ։ Իդեպ գյուղացիներն ասում են, որ անգամ 10 տարի առաջ մեռած մարդկանց վրա են պարտ գրել։ Ստացվում է, որ մեռած հոգիները ոչ միայն թոշակ են ստանում, այլև էլեկտրաէներգիա են ծախսում, կատակում էին գյուղացիները։ Մարդը չկա, գյուղում նայում ենք, այդ մարդը 10 տարի է գոյություն ունի։ Նայելապարք, մեկ էլ գերեզմանից էլ է եկել, ստորագրել, ստոչիկը փոխել են, գնացել է։ Նշենք, որ գյուղացիների մի մասը տեղեկանքներ ունի, որ անցած տարիներին էլեկտրաէներգիայի ծախսի համար վճարումներ կատարել է։ Ուշագրավ է, որ այդ տեղեկանքների մի մասը անհասկանալի գունավոր թղթեր են, առանց ստորագրության, առանց որևէ կնիքի, բայց գյուղացիները պնդում են, որ իրենց վճարումների դիմաց հենց այդ թղթերն են տվել։ 2003-ի, նայեք, ծախսն է ֆարշա, ֆարշա դրա։ 2004-ի, ահա, 2005-ի, գինու յարմիկը նայեք, գինու յարմինների վրա։ Նախագահի նստավայրի առջև հավաքված գյուղացիները դժգոհում էին, որ իրենց հողը մշակելու փոխարեն արդեն 1 ամիս է այս խնդրով տարբեր ատյաններ են գնում, բայց հարցին լուծում չի տրվում։ Իշխանությունները այս ձևով են գյուղացուն ու գյուղացիներին աջակցում, հարցնում էին վրթովված մարդիկ։ Այդ են դեպքում, երբ նախագահն ասում է ժողովրդի կողքին կանի, այսօր լադրությամբ գյուղացու կողքին կանի, բայց եկել են գյուղացուն հողից հանել են, հողից կդրում են, վերում են, ամբողջ օրը զբաղված են լինում այդ գործերով։ Ոչ չգիտեն դրա լուծումը ո՞նց ալնելու։ Ի՞նչ է ուզում որ նախագահանի։ Հարցարություն, մենք պարկը դողնանում ենք։ Մենք պարկը, ովոր ջիպարը չի, թող դրան տանեն մուծեն։ Հավելենք, որ այսօր ավելի ուշ Գայ գյուղի բնակիչները տեղեկացրեցին, որ իրենց ընդունել է նախագահի վերահսկողական ծառայության ղեկավար Հովանես Հովսեփյանը։ Նա ըստ գյուղացիների ասել է, որ եթե իրենք փաստեր ներկայացնեն, որ ճիշտ են, ապա խնդիրը կլուծվի։